Կենտրոնական փողոցներում գտնվող տեղամասերում մեքենաների ու մարդկային կուտակումների չհանդիպեցի, իսկ ահա ծայրամասային թաղերում բոլորի աչքից հեռու գտնվող տեղամասերում պատկերն այլ էր։ Մեքենաների ու միկրոավտոբուսների կուտակումներ տեղամասերի մոտ։ Որոշ տեղամասերում նաև շենքերի ներսում խմբված երիտասարդներ կային։ Սլաբոդկա թաղամասում տեղակայված 3427 ընտրատեղամասում, այսպես ասած, իրավիճակի տերը մի երիտասարդ էր, ով վերահսկում էր ընտրական ողջ գործընթացը, նաև բուն քվեարկությունը։ Ոնց չի կարելի։ Քվեախցիկի հետևն ինչ եք նայում, թե մարդը ոնց է քվեարկում։ Ո՞վ էր մտել քվեախցիկի։ Դուք, նոր այնտեղ եք։ Սա դու եք։ Գրանցված մարդ է ու ինքը իրավունք ունի նայել։ Վստահված անձ է։ Գրանցված է։ Գրանցված է, ուրա որ գրանցված ես մարդիկ։ Շուտով գնացեք։ Դիտորդ, էս էլ 15 րոպե գնացել ու ներս է մտել։ 15 րոպե։ Վահան ջան, ես ուղղակի քեզի կխնդրեմ, մոտիկ չերթաս, ոչ մի քվեախցիկների։ Չեն տեսնի, ես եմ, մենք կղրկենք։ Դե դուք արեք, ոնց արեք, մարդիկ չեն տեսնի։ Մարդիկ չեն տեսնի, դու արես։ Վստահված անձ լինելու վկայական այդպես էլ ցույց չտվեց։ Նշեմ, որ մոտ մեկ տասնյակ երիտասարդներ անընդհատ տեղամասում էին, մեկ ընտրող էին ներկայանում, մեկ դիտորդ, բայց այդպես էլ որևէ փաստաթուղթ չներկայացրին։ Դիտորդ եք դուք, վստահված անձ եք, դիտորդ եք։ Ես սպասում եմ։ Իրանք ընտրող են, ստիծել ով բան չեմ շատ։ Գնացեք դուրս, հետո եկեք, հա։ Դուք դիտորդների տեղն եք նստել, սպասեք, մինչև վերջանա հերթը։ Դիտորդների տեղն եք նստել, ելեք դուրս, հետո կհաջորդ կմտնեք։ Մենք սխալ եք նստել, կնեղենան։ Ինչ կենեք ստեղ։ Ընտրության ենք եկել։ Սպասենք ներսը շատ մարդ։ Որ ընտրեք գնաք։ Այո։ Ես տևական ժամանակ է այստեղ եմ, դուք չեք ընտրել։ Բարեկամս է ստեղ։ Հերթով բերում եք, որ ընտրեք։ Տատիկս են եկել։ Սպասել։ Ես այս դպրոցի ախրանի պետն եմ, անվտանգություն ես Ուր եմ է, փաստաթուղթ ցույց կտաք ինձ։ Չնայած չի կարող։ Չէ, ինձ գաղտնի է իմ ծառայությունս։ Ինչ կենեք դուք ստեղ։ Որ ստեղ իրար չծեծեն նամեք հանգարց, ընտրողներ իրար չծեծեն, մեկը էս կողմ, մեկը այն կողմ։ Մենք ստեղ նրան վրա կայնած դիտորդ ենք։ Թուղթը, այդ մինչև այդ անվտանգության աշխատող է։ Տեղամասում նկարահանման գործընթացը պարբերաբար փորձում էին խոչընդոտել։ Ավելի ուշ այդ նույն տեղամասում քվեարկության եկավ Գյումրիի նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանը։ Շատ հետևել եմ քարոզարշավին, ոնց կարող եմ չհետևել, երբ որ մեր երկրի նախագահ է ընտրվում, շատ թափանցիկ, շատ նորմալ օրենքի սահմաններում, եւ ես էլ իմ քաղաքացիական պարտքն եմ կատարում։ Պարտադիր մասնակցել եք Այո, միշտ։ Պարտադիր միշտ մասնակցել եմ ու մասնակցելու եմ։ Ես այդպես եմ գտնում, որ երկիրը քաղաքացիական պատերազմի, ուրեմն հետ չգնանք, ավելի առաջ գնանք, դա խելացի է, դա ճիշտ է։ Արցախ թաղամասում տեղակայված թիվ 5 դպրոցում ևս կուտակումներ էին, դրսում մեքենաների ու խմբված երիտասարդների, ներսում էլ ընտրողների։ Հանձնաժողովի անդամներից մեկի նյարդերը տեղի տվեց։ Չես արեցպես թաղտես տեղ կայնի, ով է սոր տերը։ Դավիթն ով է։ Սիկ ով է։ Հələ կամաց եք, նախ ամոթ է։ Խառնաշփոթն այնքան մեծ էր, որ ընտրողը դեռ չգրանցված ու դեռ ցուցակում չստորագրած քվեաթերթիկ ու ծրար էր ստացել։ Մի բան հարցնեմ, հա, քվեաթերթիկը ոնց որ անձնագրի մեջն է։ Հանձնաժողովի նախագահ Տիգրան Ասլանյանը տեղամասում ընտրողների կուտակումը այսպես արդարացրեց։ Այս պահին առաջացավ այդ կուտակումը։ 15-ից ավել են, օրենքը արգելում է 15։ 15-ից ավել չի կարելի, մինչև հիմա 15-ից ավել չէր։ Ուղղակի այս պահին չհետևեցինք, ստացվեց այս վիճակը։ Արձանագրություն ունեք կազմած որևէ։ Ոչ։